Պաշտպանության բանակը շարունակում է իր բնականոն գործունեությունը, դրանից հրաժարվելու նման ճակատագրական սխալանելու ծրագրեր չունեն։ Ազատության հետ զրույցում հայտարարեց Արցախի ազգային ժողովի նախագահի տեղակալ Գագիկ Բաղունցը, արձագանքելով զորքերը Ղարաբաղից դուրս բերելու Ադրբեջանի ցնչող պահանջների։ Պաշտպանության նախարարությունը Արցախի 11 նախարարություններից մեկն է, պաշտպանության բանակի հրամանատարը հենց ռազմական գերատեսչության ղեկավարն է։ Մինչև հստակ երաշխիքներ չունի մեր Արցախի Հանրապետության բնակչության անվտանգությանը, մենք բոլոր տեսակի զինված ստորաբաժանները կպահպանենք։ Այսօր Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Լեյլա Աբդուլաևան է Հայաստանին խորհուրդ տվել ապահովել երկկողմ հայտարարություններով ստանձնած պարտավորությունների կատարումը, այդ թվում մեջբերում տարածաշրջանի զինված ուժերի մնացորդների դուրսբերումը, նպաստելու համար տարածաշրջանային խաղաղությանն ու անվտանգությանը։ Այս պահանջն առավել կոնկրետ մեկ ամիս առաջ Ադրբեջանի նախագահն էր ձևակերպել, երբ գնացել էր Մոսկվա Ռուսաստանի հետ դաշնակցային համագործակցության հռչակագիր ստորագրելու։ Պուտինի հետ համատեղ հանդիպման Ալիևն ասել էր, թե ակնկալում են Ղարաբաղի տարածքից բոլոր հայկական զորքերի դուրսբերում, հղում անելով 2020-ի նոյեմբերի երկկողմ հայտարարությանը։ Երեկել Բաքուն հաղորդեց, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետը ռուսական բանակի խաղաղապահ գործունեությունը համակարգող դաշնային ցամաքային զորքերի գլխավոր փոխհրամանատարի հետ քննարկել է մեջբերում Ադրբեջանի տարածքից հայկական ապօրինի զինված խմբավորումների դուրսբերման գործընթացը 2020-ի նոյեմբերի 9-ի հայտարարության 4-րդ կետի համաձայն։ Երկկողմ հայտարարության 4-րդ կետում նշված է, Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը տեղակայվում է հայկական զինված ուժերի դուրսբերմանը զուգահեռ։ Առանց կոնկրետության, պաշտոնական Երևանը հայտարարում է, թե Բաքուն մինչև օրս ռուս խաղաղապահների տեղակայման մանդատը չի ստորագրել։ Ռուս խաղաղապահների միջոցով ներկայացվել է պահանջ հրաժարվելու պաշտպանության բանակից։ Արցախի ազգային ժողովի փոխնախագահն ասաց, նման պահանջ չի եղել։ Բաքվի ցնչող հայտարարությունները որակեց հերթական ադրբեջանական ոտնձգություն, որով ուզում են ընդգծել, որ Ղարաբաղի հարցը լուծված է։ Մենք ապօրինի հայկական ստորաբաժանումները զինված չունենք Արցախի Հանրապետության տարածքում։ Պաշտպանության բանակը Արցախի պաշտպանության բանակն է, որի մասին ոչ մի հայտարարություն չի արել ու չի էլ կարա արել։ Այս հայտարարությունների համատեքստում ինչ են սպասում Երևանից, որ հարցը բարձրացվի։ Ես սպասում եմ միայն այնպիսի գործընթացների, զարգացումների, որոնք առնվազն չեն նվազեցնի Արցախի ժողովրդի անվտանգության մակարդակը։ Ազգային ժողովի իշխանական քաղաքացիական պայմանագրի պատգամավոր Վիգեն Խաչատրյանի խոսքով մտահոգված են Արցախի ժողովրդի անվտանգության հարցով։ Բանակի բացակայությունը ըստ նրա կարող է ստեղծել խուճապային տրամադրություն, մեծացնել Ադրբեջանի հնարավորությունները ճնշումներ գործադրել։ Ուրեմն Հայաստանը որպես միակ բանակ ծող կբարձրացնի հարցը։ Նիկոլ Փաշինյանի կառավարության հնգամյա ծրագրում է գրված, Հայաստանը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Մյուսներին բոլոր հարցերը բարձրացվում են պատկան հարթակներում, և մենք գիտակցում ենք, որ մեր անմիջական բանակցությունների միջոցով պիտի լուծվի այս խնդիր Ադրբեջանի հետ, իհարկե ստանալով միջազգային համապատասխան կառույցների աջակցությունը, և այդ առումով Հայաստան իր գործողություններում պիտի լինի շատ շրջահայաց, շատ զգուշավոր, փորձենք խնդիրը լուծել քաղաքական ճանապարհով, որովհետև իմ խորը համոզմամբ ուժային լուծումները այստեղ հեռանկար չեն մեզ համար, ես նկատում եմ մեր կողմից ուժային լուծումները։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ Արմեն Ռուստամյանը իշխանության քայլերը բնորոշում է անատամ, այն դեպքում, երբ Բաքուն ուզում է առավելագույնը քամել պատերազմից։ Ադրբեջանը հետևողականորեն Արցախը հայաթափելու օրակարգն է առաջ տանում։ Հայաստանի իշխանությունը չի արձանագրում, որ Ադրբեջանը ագրեսոր պետություն է, ասաց Ռուստամյանը։ Եթե մենք Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը լինելու կարգավիճակը չկարողացանք արձանագրել, մենք կորցնելու ենք Արցախը։ Օրինակ, մասնավորապես այնպես Թուրքիան արձանագրել է Կիպրոսի հարցում իր երաշխավորը լինելու կարգավիճակը, չէ՞։ Մենք էս ամենը կորցրել ենք, և սա է, որ այսօրվա իշխանությունները կամ չեն հասկանում, կամ հանցավոր անգործություն են հանդես բերում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից ադրբեջանական հայտարարություններին այսօր հնարավոր չէ արձագանք ստանալ, մամուլի ծառայության ղեկավարը հեռախոսազանգերին չի պատասխանում։